Եվ դատական պրակտիկան ընդհանում է այն հունով, այդ մասին իդե Պասելյան նաև գլխավոր դատախազը, որ կալանքը պետք է լինի բացառիկ խափանման միջոց։ Միջդեռ այս դեպքում ընդհանրապես դրա հիմքերը չկան։ Հասարակական մեծ վտանգավորություն չներկայացնող արարք են էլ, հələ դե հարցը դա ամեղության կանխավարտածը մենք պետք է պահենք։ Արդյոք այդ մարդը կատարել է դա թե ոչ, միապել միանգամից կալանք է տալիս։ Այդ քաղաքական իհարկե կարողանում է, որովհետև նա տեսեք քրեական հետապնդումը հարուցվել է հունիս ամսից, առ այսօր Ծառուկյանը որևէ քայլ չի արել, որով ասենք դա նշանակել այդ քայլը, որ ինքը խուսափում է քննությունից, որևէ մեկը չի կարող որևէ ապացույց ներկայացնել, որ Գագիկ Ծառուկյանը ներգործել է վտաների վրա, որպեսզի նրանք այս կամ այն ցուցմունքը տան կամ չտան։ Այսինքն այստեղ բացահայտ քրեական բան քաղաքական հետապնդում է գնում անձամբ Նիկոլ Փաշինյանի ցուցումը, որովհետև Նիկոլ Փաշինյանի քիմքին հաճելի չեղավ, որ Ծառուկյանն ասաց, որ այս կառավարությունը ապիկար է եւ պետք է հրաժարական տա։ Եթե մի քիչ Նիկոլ Փաշինյանը հայրենասիրության այսքան պաշար ունենար ու այսքան էլ խել, կասեր պարոն Ծառուկյան, եկեք համագործակցենք մեր ուժերը մեկտեղ, օգտագործենք նաեւ ձեր հեղինակությունը միջազգային ասպարեզներում, օտարերկրապետություններում ձեր ունեցած կապերը, այս ժողովրդին, այս սոված ժողովրդին, որ ստեղ կանգնած է, խելքի բերենք, խելքենք իրանց կյանքը, երկիրը փրկենք։ Ադրբեջանը, Թուրքիան իրար հետ համագործակցում են, ուզում են Հայաստանին հարվածեն, Նիկոլ Փաշինյանը գնում ձիակշում ու Ծառուկյանը կարանում։ Դա համատեղ հուշագիրում էիք, փորձել եք հարցազրույցը։ Հարցազրույցը կավարտեմ, նոր կմասնակցեմ։ Դուք էլ պարտավոր եք հարգել իմ խոսքի իրավունքը։ Ես արդեն երկու հոգի մոտեցան, ես ապացույց ներկայացրեցի։ Հիմա ասեք, դուք այսքան ոստիկան կա, հարգելով բոլորին, բայց ասենք ես 100 հոգուք դի ներկայացնեմ։ Դուք չի, հիմա ապացույցը որտեղ դրած չի, որ էնտի բանուկի ընթացքում կներկայացնեք։ Հիմա արձանագրություն կազմավ եւ հաստը կարծա։ Ուրեմն ես հիմա եմ հարցազրույցը կտամ, կավարտեմ, հարգելի ոստիկան, ինձ մի խոչընդոտեք։ Պատգամավորի գործունեությունը մի խոչընդոտություն օրինական, որպես ոստիկանական առայող, այո, կարծանացնի վարչական իրավախախտումը։ Ի՞նչ իրավախախտումը, ասեմ ապացույց ունը, վերցրեք նայեք։ Դա բարոյքի խոսքը կներկայացնեմ, եթե կարծանացնում եք փաստը։ Ես հարցազրույցը կտամ, նոր կգամ կարծանակեր։ Ուրիշ հարցը։ Պետրոսյան, դուք ինչ ազգային ժողովուրդ եք։ Այսինքն այստեղ 1000 ոստիկան, ես 1000 ոստիկանի բացատրություն, որ արդեն քանի հոգի մոտեցան, ի՞նչ ոչ։ Հիմա ես դեռ չեմ պատասխանում։ Իմ հետևից կգա, իմ հետևից կգա ճանապարհին, ես ես կպատասխանեմ։ Ուրիշ Պետրոսյան, խորհրդարան ինչու չեն գնում։ Խորհրդարան ասացի ինչու չեմ գնում, առողջական խնդիրներ կան, բացի այդ էլ խորհրդարանում աշխատանքային մտնոլորտ չկա, որովհետև ընդդիմության ցանկացած նախաձեռնություն տապալվում է հենց միայն նրա համար, որ դա ընդդիմությունն է ներկայացրել։ Այսինքն բոյկոտել եք։ Ոչ թե, դու այնպես չասեմ բոյկոտել, ինձ համար արդեն այնտեղ աշխատանքային մտնոլորտ չկա։ Եվ եթե իմ քաղաքական ղեկավարի նկատմամբ հարգանքը չլիներ, ես հավանաբար ինքս իմ նախաձեռնության մանդատը վայր դրած կլինի։ Բայց այն որ ասում են ստիպել են մանդատը վայր դնի, չգիտեմ Արարատ Միրզոյանը բանա գնաց է ուղարկել, որ մանդատը վայր դնի, նա նման իրավասություն չունի։ Մանդատը վայր դնելու հիմքերը սպառի ծամանված են Հայաստանի Հանրապետության Ստանդարտության եւ Ազգային Ժողովի Կանոնական Ծառայության օրենքում։ Ապա
Նիկոլ Փաշինյան, եթե տղամարդավարի խոստանում ես, որ անցակետերը չես փակել տալու, գայ պոստերը, թող եթե ինքը վստահ որ մարդ չի գալու, թող տղամարդավարի խոստանա, որ գայ պոստերը չի փակելու։ Ինքը վստահ որ փակել է։ Որը թե փակել էր Ծառուկյանի առաջին օրը, որ հրավիրել էին ազգային անվտանգության ծառայություն, այդ օրը մարդիկ իրենց կամքով փորձել են գալ, ճանապարհները փակել են, այսինքն Նիկոլ Փաշինյանն այսօր անում է ինչ որ արել է նախկին իշխանությունը։ Դե թո Նիկոլ Փաշինյանը տղամարդու խոստա, որ չի ցուցում տալու, հանձնարարություն չի տալու, որ գայի պոստերը փակեն։ Դե կտեսնեք իշխան մարդը կա, կամ ինչ են անհանգստացած այդքան այդ հանրահավաքից։ Այն մարդը իրենց համադրական իրավունքն են իրականացնում։ Ինչ են անհանգստացած, եթե դու պետությունը ճիշտ ես ղեկավարում, եթե դու պետությունը ղեկավարում ես ի նպաս ժողովրդի, ի նպաս քաղաքացիների, ի նպաս ընդհանրապես պետության, ինչ ես անհանգստացած, իշխանությունը թո հանրահավաքը հավական են, այս հանրահավաքից են սենց ցայտոտի մեջ են գեն եւ շատերի շաքարը բարձրացել է մինչեւ երկու։ Իրենք ասում են անհանգստացած չեն, ԲՀԿ-իներ, մյուս դժերիներ չի հաջողվել մոբիլիզացիա։ Դե հիմա այդ գուշակությունները ոչ էլ չսպառնում։ ԲՀԿ-ը վարկաբեկված է, ով է ասում։ Դե ուրեմն գլուխը պատին է տալու, բարի ով որ ասում։ Ով որ պես բան ասում, գլուխը պատին է տալու։ Ինչա նշանակում ԲՀԿ վարկաբեկված է։ Ամոթա։ Ես որևէ մեկի հասցեին վիրավորանք չեմ հնչեցրել, վիրավորանքի չափանիշները հստակ ամրագրված են Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 1087 բերի մոտվածում, նաև Վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումներում են ամրագրված, թող իրա գնան օրենքները կարդան, նոր մարդկանց մեղադրանք առաջացնեն։ Կներեք։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։
Վարչարարության հիմունքների եւ վարչական բարոյթի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն Պարտավորը ցույց ղեկավարել հավաստիության կառավարական։ Դուք ազգ գնացեք։ Ես ցույց եմ տալիս փաստաթուղթ։ Դուք ասեք այդ փաստաթուղթը հետ։ Փաստաթուղթը փաստաթուղթի տեսքով։ Բարոյթը ասեք։ Ես եփաճան, ես ուրեմն ասա, ես ու։ Ես էլ իմ բարձրությունը տալիս եմ, ոնց ուզում եք ֆիքսել։ Գրավքը մերը ապա։ Ես ուզում եմ մեր ենը պրոստիկա։ Դա չի գալու այդ փորը։ Ամերիկայի պրեզիդենտը չի կարողանում։ Ամո Հիմա որպեսի չտացտ առամարան, հիմա իմ մեկենայի մեկ սպասըմ։ Հապա սպասըմ ու պատակորում։ Հե, նստում եմ սպասըմ, ուրով եք։ Հեսը։ Երդը վեկ էլի մասի դուրս եք է։ Ես գնացել եմ։ Ոչ մի քիչ գնացել։ Ոչ մի քիչ գնացել։ Ես գնացել եմ։ Ես գնացել եմ։ Ես գնացել եմ։ Ես գնացել եմ։ Ես գնացել եմ։